Հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին Իրավունքը Երևանի փողոցներում հարցումներ իրականացրեց, հասկանալու համար արդյոք գոհ են քաղաքացիները տեղի ունեցած ընտրությունների արդյունքներից, թե ոչ։ Բարև ձեզ, ամսի 20-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Не знаю, гоհ եմ, թե գոհ չեմ, но я за Баграцяна голосовала. Ես շատ դժգոհ եմ, որ Փաշինյանն եկավ։ Ինչու՞։ Ինչու, потому что այն ժամանակ, երբ որ Իրան ընտրում էինք, ես Իրան ընտրեցի, ու ես դեմ էի ոչ թե не за него, Ира не за него была, а ես Անատատուր ուր գնում էինք, ասում են Սաշիկ եկավ, вот против этого мы голосовали, а получилось, что մենք մեղավոր ենք։ Շնորհակալություն։ Իսկ ի՞նչ է կարծում, ելքը ո՞րն է։ Փաշինյանից ազատվելու ելքը։ Не знаю. Ես տեսնելով это не знаю, я не понимаю, что. Անդիմությանը հավատում եք։ Ну, по-моему, они все одного ранга, нет? Не знаю. Գոհ եմ։ Կբացատրեք ինչու։ Որովհետև Փաշինյանը ընտրվեց, դրա համար էլ գոհ եմ։ Իսկ որևէ դրական փոփոխություն 3 տարիների ընթացքում ձեզ հետ կապված եղել է։ Ինձ հետ ոչ մի բան չի եղել, բայց դրանից առաջ ոչ մի փոփոխություն չեր եղել։ Ինչ էլ որ եղել է, էլի Փաշինյանի օրոք է եղել։ Իսկ թանկացումներ, պատերազմ, Արցախի կորուստ։ Մի քիչ թոշակներն ավելացրել է, բանակայինների հագուստը, ուտելիքը, ամեն ինչը։ Արցախի մասին Սերժն ու Քոչարյանը շուտ վաճառել էին, բերեցին, կապեցին Փաշինյանի վզից։ Այդքան մի բան։ Իսկ նշում եք, որ թոշակները բարձրացել են, թանկացումները այդ ամենի ֆոնին։ Մի աշխարհում ամենտեղ թանկացում են։ Հունիսի 20-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Այո, շատ։ Ինչու՞։ Որովհետև ես Իրանը սատարի։ Գոդժգոն ես չեմ։ Չէ, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, դուք։ Ո՞մա ճիշտ են հաշվարկել, չգիտեմ, գոհ եմ, չդժգոհ եմ։ Շատ։ Ինչու՞։ Դե որովհետև նորմալ, առանց ինչ-որ խախտումների երևի թե անցել։ Իսկ խախտումներից զատ, արդյունքներից, հա, այս պատկերը, որ մենք ունենք այսօր, գոհ եք։ Նորմալ է, գոհ եմ։ Շատ գոհ եմ։ Ինչու՞։ Սեն շարունակվի։ Ո՞ր ցուցայից եք դուք։ Իրավունք թերթից են։ Իրավունք թերթից եք։ Եթե սեն շարունակվի, գոհ ենք, բայց կասկածում եմ։ Իսկ ի՞նչն է հատկապես ձեզ գերել, որ այսպես հիացած։ Չի գերել, արդար ընտրություններ էին։ Արդյունքները, չէ, դուք ասում եք այսպես շարունակվի, այսինքն Արցախը տա, այն մնացած մասն էլ տանք թշնամուն, հա։ Ոչ մի բան չի տվել։ Իսկ ով է տվել։ Չի տա, հա։ Իսկ ով է տվել։ Նախկինները։ Իսկ ինչու նախկինների ժամանակ չեն հանձնվել այդ տարածքները, որ հանձնվեց հիմա։ Դա գլոբալ հարց, արդեն ինձ մի տվեք։ Չէ, դուք եք ասում։ Գլոբալ, ես ճիշտ եմ ասում։ Ես ճիշտ եմ։ Դուք ինչ եք այդ հարցը ինձ տալիս։ Պաստրիկացելսի հարց եք տալիս։ Կապիտուլյացիան նախկինների ժամանակ էս որ ակնկալ։ Դուք ինչ եք այդ հարցը ինձ տալիս, ընկեր ջան։ Ձեզ ուղարկել են, որ ժողովրդին էլի դնեք իրար դեմ։ Ոչ։ Խնդրում եմ մոնտաժ չանեք։ Լրիվ կծակ, մենք ոչինչ չենք մոռանում։ Այո։ Կապիտուլյացիան ինքը չի ստորագրել, Իրանից առաջ ստորագրված ա եղել։ Կապիտուլյացիան նոեմբերի 10-ին։ Իմ եղբոր թորը վաղը իրա 7-ն է։ Զոհվածների մեջ է ինքը։ Մենք ողբում ենք, սկում ենք, բայց կարելի էր նախորոք այդ ամեն ինչ անել, ոչ թե լափել, ուտել եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ մոնտաժ չանեք։ Որ կանալն է ձերը, ձեր կանալը ո՞րն է։ Ես կնայեմ, կհետևում, ձեզ կզանգարեմ։ Շնորհակալ եմ։ Ոչ։ Ինչու՞։ Այդպես է ստացվել։ Գող լինելու տարբերակ չկար այդ ընտրության արդյունքներում։ Գործող իշխանություններից դժգոհ եք։ Այո։ Կոնկրետ մեծ հաճույքով, բայց չունեմ 40 րոպե ազատ ժամանակ, որ բոլոր պատճառն է։ Կներեք, շնորհակալ։ Վերջի։ Այո, այո։ Շատ։ Ինչու՞։ Դե այն Ղարաբաղցիք չանցան, ամենակարևորը։ Իսկ Ղարաբաղցիք հայ չեն։ Չէ, Ղարաբաղցի են, ո՞րց են հայ։ Այսինքն նրան ո՞նց է հայ, մի հատ ինձ։ Ղարաբաղցին ալբանացի է։ Ա, բա ի՞նչ է, կարո՞ղ է ֆրանկ։ Իսկ ապես։ Այո։ Զարմացրիք, գիտեք։ Դե զարմացեք։ Ընդհանուր առմամբ հա։ Ինչու՞։ Որտեվ
իմ կարծիքով զուլալ մարդիկ են անցել կառավարության գլուխ։ Գիտեք, ես ընդհանրապես ընտրությունների վերաբերյալ իմ կարծիքը հետևյալը, որ ասեմ ընտրությունների կարծիքից գոհ եք, ես իմ ընտրություններից գոհ կլինեմ։ Ձեր ընտրությունից ես գոհ եմ, որտեղ դուք ուրիշ ձև եք մտածում, ուրիշ ընտրություններ։ Պատկերը, որ մենք ունենք այսօր, երեք ուժ անցան խորհրդարան։ Ասած, չեմ կարող ասել, ոչինչ չեմ կարող ասել։